Պարոն Սարգսյան, ինչու է իշխանությունը մտահոգված կամ վախենում, ինչ վախեր ունի իշխանությունը, որ ասում է, որ չպետք է լինի Գյումրի 2-ը։ Ինչից եք մտահոգված, ինչ վախեր կա իշխանության մոտ։ Վախեր չկա, ուղղակի Գյումրիում եղավ այն, որ խաբելով ստացան քվե եւ իրենց քվեն ընդդիմադիրները տվեցին մի քաղաքապետի տեխնացուի, ով որևէ արժանիք չուներ լինելու քաղաքապետ։ Հայտարարելով ընտրություններից առաջ, որ իրանք չեն միավորվելու, խոսքը մեր ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանի մասին է, հստակ ասել էր, որ պայքարելու է նման քաղաքապետի տեխնացուների դեմ, բայց իր խաբելով ստանալով ժողովրդի քվեն, ձայնը տվեց նույն այդ տեխնացուին։ Ընդդիմությունը ասում է, որ ասում ենք, որ ժողովրդին խաբել չի լինելու։ Գյումրի 2, որ ասում ենք չի լինելու, դա նշանակում է, որ ժողովրդին խաբել չի լինելու։ Հիմա օրինակ ինչով են խաբում, երբ որ դա նորմալ պրակտիկա է ընդդիմադիրների միավորումը։ Ինչով են խաբելու։ Թող հիմիկվանից հայտարարեն, որ միավորվելու են, որ ժողովրդը իմանա, որ քվեն տալով X կուսակցությանը տալու է նույն, ասենք Ռոբերտ Քոչարյանին կամ այլ տեխնացուի։ Դե հիմա գնում են այն եղանակով, որ մտածում են, գուցե ինչ որ մեկը մեծամասնություն լինի, այսինքն այդ կանխակալ վերաբերմունքը չկա, որ բոլորը ինչ որ միջին են հավաքելու ձայն եւ պետք է միավորվեն անպայման։ Գուցե նրանց մեջ մարդիկ կան, որոնք մտածում են մեծամասնություն են կազմելու։ Բայց իմ խոսքը հենց դրանում է, խնդիր չկա միավորվելու մեջ, խնդիր կա ժողովրդին խաբելու։ Բայց դա խաբել չեն, իրենք նախապես չեն ասում, որ Գյումրիում նախապես ասել են, որ իրանք չեն միավորվելու։ Իրենք էլ Գյումրի 2-ի չկրկնվելու մասին են խոսում։ Ես էլ ասում եմ, տարբերությունը այն է, որ իրենք այս անգամ խորհրդարանական ընտրությունների մասնակցող ընդդիմադիր ուժերը շատերը կարծում են, որ իրենք գուցե եւ կկարողանան մեծամասնություն կազմել։ Այ դրանից հետո արդեն հարց չի առաջանա միավորման։ Ինչ մտահոգություններ կա, օրինակ Սամվել Կարապետյանի հետ կապված, Ռոբերտ Քոչարյանի հետ կապված, Գագիկ Ծառուկյանի հետ կապված, ինչն է ձեզ անհանգստացնում։ Սամվել Կարապետյանի հետ կապված ոչինչ չի կարող անհանգստացնել, որովհետև նա իրենց տեխնացու անգամ չի կարող լինել։ Պատգամավորության տեխնացու չի կարող լինել։ Դե կարող են ուրիշ բան հայտարարել։ Հայաստանի Հանրապետության սահմանությամբ չի կարող լինել ինքը տեխնացու։ Իսկ մնացածի առումով ժողովուրդը ոնց կորոշի ընտրությունը հենց դրա մասին է ժողովրդի որոշել ինչ է դուք այսօրվանից հակաքարոզ իրականացնում եւ որոշում ժողովրդի տեղը, որ նրանք պետք է օրինակ ասում են 0 ձայն ստանան, Ռուբինյանը ասում էր նրանց չպետք է ձայն տալ, ինչու չեք թողնում դա ժողովրդի ընտրության։ Քաղաքական գործիչները հենց հայտարարություններ եւ քաղաքական գործունեություն ծավալելու համար են եւ դա քաղաքական process է եւ իհարկե ինչու պետք է ձայն տան երկիրը տարիներով կեղեքած քաղաքական գործիչների հենց հեղափոխությունը 2018 թվականին դրա մասն էր եւ մենք պայքարելու ենք որ իրանք ձայն չստանան հենց ժողովրդին բացատրելու ենք որ 20 տարի պետություն թալանվել է եւ այն ինչ որ այսօր չունենք եւ զրկվել ենք շատ բաներից այդ 20 տարվա թալանի պատճառով է եղել։ Դուք խոսում եք 20 տարվա եւ նախորդ իշխանությունների խնդիրների մասին, բայց այստեղ հարց է առաջանում, օրինակ ինչու պետք է հասարակությունը քաղաքացին ընտրի քաղաքացիական պայմանագրին այն 8 տարիների ընթացքում, որ դուք բերել եք, այսպես կոպիտ ձևակերպեմ, այս հասարակության, այս երկրի գլխին 3 պատերազմի մասին է միշտ ընդդիմությունը ասում, սոցիալ-տնտեսական վիճակը հիմա նոր է նախընտրական շրջանում թոշակների բարձրացման մասին եք խոսում, այսինքն այն քաղաքականությունը, որ դուք իրականացրել եք, արդյոք կարծում եք դրա համար ձեզ պետք է ընտրեն։ 8 տարվա քաղաքականության արդյունքում հունիսի 7-ին ժողովուրդը իր քվեն կբաշխի այնպես, ինչպես կգնահատի քաղաքացիական պայմանագիր կուսակցության աշխատանքը դրական, կքվեարկի քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Ինչ նախնդիր։ Չէ, ես ասում եմ, դուք ինչու եք Չէ, ես գնահատական չէ, ես ասում եմ, դուք ինչու ունեք համոզվում, որ հենց ձեզ պետք է ընտրեն։ Ընդդիմության ասում եք, նրանց չպետք է ընտրեն, որովհետև վատ են կառավարել։ Դուք արդյոք խնդիր չունեք նաև ձեր կառավարման հետ կապված։ Կարող են խնդիրներ եղել են, բայց այսօր Հայաստանի Հանրապետությունը անկախ է քան երբևէ, ինքնիշխան է քան երբևէ եւ
քաղաքացիները տեսնում են, որ կա ապագա, որը նախկին ընտրություններին խոսք ենք տվել եւ այդ ապագան այսօր է եւ այսօր իրականություն է դառնում այն խոստումները, որոնք տրվել են եւ այն աշխատանքը, որը արվել է, նոր այսօր արդյունքներ ենք ստանում։ Ինչից է երևում, որ մենք հիմա ավելի անկախ ենք եւ ավելի ազատ ենք, ինքնուրույն ենք, այդ ինչպես է երևում։ Օրինակ ընդդիմությունն ասում է հիմա ամեն ինչ Ադրբեջանի պահանջով եք իրականացնում, սահմանադրություն եք փոխում Ադրբեջանի պահանջով, շատ հարցեր, կամ անկախության հետ կապված։ Ինչից ենք մենք անկախացել կամ ինչից անկախ չենք, որ հիմա անկախացել ենք։ Ես նախկին անգամ էլ ասացի, սահմանադրական փոփոխությունները դեռ նախաձեռնվել են, թե չեմ սխալվում, 18 թվական կամ 19 թվականից սկսած եւ այդ հանձնաժողովը գործում է արդեն մի քանի տարի եւ նոր պետք է մեզ սահմանադրության նոր տեքստ առաջարկել։ Բայց հռչակագրի մասին բան չկար, պարոն Սարգսյան, Այսինքն այդ ժամանակ արդեն աշխատում էին սահմանադրության փոփոխության վրա։ Ուզում ասեմ, այն պնդումները, որ դուք անում եք, դա նույնպես այդ ընդդիմության կեղծ թեզերի արդյունքներն են, որ դուք հիմա այդտենց պնդում եք անում։ Ինչով է կեղծ, եթե մինչ այդ չկար անկախության հռչակագրին հղում, հիմա արդեն իշխանությունը բացահայտ ասում է, որ դրան հղում չպետք է լինի։ Կարծում եմ, այդ հարցը սահմանադրական դատարանը արդեն փակել էր եւ նման անդրադարձ կամ նման խոսույթ թե սահմանադրությունում ինչ կլինի կամ ոնց կլինի եւ տեքստը տեսնենք հանձնաժողովի առաջարկած նոր կարող ենք քննարկել։ Երբ տեքստը չգիտես, նոր սահմանադրության ինչ քննարկենք հիմա միասին։ Լավ, եւ ձեր ներկուսակցական հարցը տամ 63-րդ տեղում եք, ըստ էության ձեզ մերժել են, հա, կուսակցականները, ինչու։ Ձեզ համար գոնե պարզել եք, ինչու ձեզ մերժեցին։ Ըստ էության չեն մերժել ինձ մեր կուսակցականները, Սենյակում չկաք։ 274-ից 60 ընտրվել է, դա մեծ պատիվ է մեր կուսակցությունում եւ նման ժողովրդավարական սկզբունքներով ընտրություն անելը էլ ավելի մեծ պատիվ է որպես այդ կուսակցության անդամ Հայաստանի Հանրապետությունում որևէ նախընտրական ցուցակ նման սկզբունքով չի ընտրվել, չի կազմվել եւ Ոմանց ձայները ձեզ կասկածելի չի թվում ցուցակի մարդիկ կան, որոնք օրինակ շատերը չեն բարձրաձայնում կուսակիցներից, բայց ասում են, որ ոմանց դեպքում բավական կասկածելի են այդ ձայների մեծ լինելը, բարձր թիվ լինելը։ Ճիշտն ասած, այն ընտրությունը, որը եղել է պարզ կուսակցականների միջոցով, իհարկե կարող է շատերի դուրը չգա, այն մարդիկ, ովքեր ուղղորդել են կամ նման բողոքներ կան, դա կարծում եմ կուսակցության վերահսկող մարմինը կքննի եւ արդյունը հստակ որոշումներ կկայացնի։ Իսկ թե այդ ընտրությունները, այդ կամ այդ փոքրիկ շեղումները չեն կարող մթագրման ստվեր գցել այն իրողությանը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կա, ժողովրդավարությունը, որը քաղաքացիական պայմանագիրը փորձում է տարածել Հայաստանի Հանրապետությունում հենց իր վրա օրինակ բերելով։ Իսկ կա պահանջ, որ դուք ասում եք ուղղորդողներին հարցը պետք է քննվի, կա պահանջ ներսում, որ իսկապես պետք է քննվի դա։ Պահանջը չգիտեմ, բողոքի դեպքում վերահսկող հանձնաժողովը պարտավոր է քննել եւ զեկուցել։ Տեղյակ եք այդպիսի բողոք կա։ Կարծում եմ կարող է լինել։